Հակոբյան, բայց ասում եք տանք, որ լեգիտիմացնենք մեր պահանջները Ադրբեջանից, երաշխավորված չէ իհարկե, որ պատերազմ չի լինի, բայց այդ դեպքում մեր պահանջները կլինեն լեգիտիմ։ Գոնե մենք մեր համանագծին կկանգնենք, ասենք մենք մեր տեղում ենք։ Ավելի մեծ դատարկաբանություն ինքս չեմ լսել, այս իրավիճակում նույնն է, որ գնանք առևտուր անելու, ինչ-որ բան փորձեք գնել, գինը բարձրելնի, վերջում ներվանյանակ գումարը տակ ու ձեր ապրանքը չվերցնեք, այս է մոտավորապես առաջարկում իշխանությունը, որը երբեք չի աշխատելու, որը մեծացնելու է Ադրբեջանի, այսպես ասեմ, ընդլայնելու է ադրբեջանական պահանջներն ու ախորժակը եւ անշուշտ ադրբեջանական ճնշումները գնալով շատ ավելի մեծ տեմպ են վերցնելու։ Պաշտպանական այդ կոմպոնենտին էլի անդրադառնայիք, այսինքն եթե հանձնվում են այդ տարածքները, մեր դիրքերը ինչ վիճակում են գտնվում, արդյոք բարձունքներ չեն հանձնվել այս բառը։ Ձեր թույլտվությամբ այս թեմային մի փոքր կարճ անդրադառնամ որոշակի անվտանգային նկատառումներով ժամանակին ու ոչ միայն այդ, այլ նաեւ մնացած այլ ուղղություններում, այդ թվում նաեւ Արցախի պաշտպանության բանակի պաշտպանական ուղություններում ժամանակին առաջնագիծը, ինժեներական կառույցները իրենց ողջ ենթակառուցվածներով տեղակայվել են, հաշվի առնելով տվյալ ուղղության պաշտպանություն իրականացնող զորքի խնդիրները եւ նպատակները, եւ բնականաբար դիրքավորումը տեղի ունեցել բոլոր այն ուղղություններով, մարտավարական եւ ռազմավարական այն բարձունքներում եւ տեղանքներում, որը մեզ հնարավորություն է տվել մեր պաշտպանական խնդիրները առավել արդյունավետ իրականացնելու։ Ես դրա համար իմ խոսքի սկզբում ասացի, որ մեխանիկական տեղափոխությունները դեռևս չեն երաշխավորում նույնությամբ նույն պաշտպանական խնդիրների էֆեկտիվությունը։ Պարոն Աբրամյան, մի հարց անդրադառնանք նաև լուծումներին, հա, ոնց անենք, որ կանխենք գոնե Տավուշի մարզի հանձնումը։ Օրինակ երեք Նիկոլ Փաշինյանը այնտեղ էր եւ չգիտեմ ոնց են ընդունել Տավուշիները իրեն, ամենայն դեպքում նորմալ ոնց գնացել է, նորմալ հետ եկել, որովե մեկը որովե բան նույնիսկ շիշ չի շփրտել, չի ասել ինչու էս հանձնում էր գյուղերը։ Բայց մեր թղթակից հենց հիմա գտնվում է Տավուշի մարզի հենց այդ գյուղերում եւ ոսկե պարտիները թղթակցին նարային ասել են, որ պետք է ոդկի կանեն եւ ցույց տանք։ Այդ ոդկի կանելու պրոցեսը դուք ոնց եք պատկերացնում եւ այստեղ քաղաքական ուժերը ընդդիմությունը ոնց է կարողանալու բան անել, ոնց է կարողանալու աջակցել։ Շատ կարևոր եմ համարում այն հանգամանքը, որ թեմային առաջին հերթին առնչվող գյուղի բնակիչները, իհարկե ես չեմ համարում բացառապես այդ 4, 5, 6 կամ մարզի գյուղերի բնակիչները խնդիր, բայց շատ կարևոր եմ համարում, որ հանրությունը իր ձայնը բարձրացնում է եւ առաջին հերթին բարձրացնում է այդ համայնքներից, որտեղ շատ ժամանակ իշխանությունը օգտագործել է իրավիճակը, որ տարբեր համայնքներում չի եղել դժգոհություն, բողոքի ձայն չի եղել եւ օգտագործելով իրավիճակը շատ ավելի հեշտ գնացել է զիջումները։ Դա նաեւ վերաբերում այն հանգամանքին, երբ որ պայմանականորեն որևէ գործիչ, կլինի քաղաքական կամ հասարակական գործիչ, խոսում է այս կամ այն ուղղությամբ ստեղծված անվտանգային կամ մեկ այլ սպառնալիքի մասին, բայց երբ որ այդ համայնքներից այդ թեմայով որևէ բողոքի ձայն չի լինում, բնականաբար քո ցանկացած հայտարարություն, որը հնչում է մայրաքաղաքից կամ Երևանից, բնականաբար չունի այն ուժը եւ չունի այն հնարավորությունը, որը կարող է ստեղծել, երբ որ բողոքի ձայնը առաջին հերթին այդ արտահայտում է այդ գյուղերում։ Դա ունի նաեւ որոշակի սրսպաշապիկի դեր, որովհետեւ ես ինչպես նշեցի, այս պայն խոսում է 4 գյուղի, հետագայում նաեւ արդեն քննարկման մեջ է եւս 4 գյուղի, այսինքն 4 անկլավների հանձնման թեման, բայց այս իշխանության քաղաքականությունը շատ բանով պայմանավորված է լինելու նրանից, թե հանրային կարծիքը ինչպես է դրսևորվում եւ հատկապես տեղերից դրան ինչպիսի արձագանք է բերելու, որովհետեւ բոլորը գիտեն, երբ որ այն ժամանակահատվածում, երբ որ սասնվում է իշխանության դիրքերը, երբ որ նրանք խնդիր են տեսնում իրենց պաշտոնի եւ իրենց իշխանության մասով, բնականաբար իրենց քայլերում շատ ավելի զգուշություն են դրսևորում։ Հիմա եթե ոսկե պարտիները Տավուշի մարզի բնակիչները առասարակ ոտքի կանեն եւ պահանջեն, որ ցույց տան, ընդդիմությունը այդտեղից ինչ-որ բան կանի ընդհանրապես։ Ընդդիմությունը այս դեպքում ես նկատի ունեմ մեր քաղաքական ուժը պատրաստ լինել այնտեղ, որտեղ իր կարիքը կզգացվի, որովհետեւ պարզ չէ, թե այդ իրավիճակում քո դերը որն է լինելու,
անընդհատ թեման բարձրաձայնելը, տեղում մարդկանց հանդիպելը, տեղում որևէ այլ ֆունկցիա կատարել, թե ոնց։ Համեն դեպս ես ձեզ հավաստիացնում եմ, որ ոչ միայն տավուշ չէ, այլ առասարակ բոլոր խնդիրներում և հատկապես ես իմ դեպքում եմ ասում անվտանգային թեմաներում, որտեղ ես կարող եմ մեկ մազի գոնե խնդիր լուծել, ես հաստատ այդտեղ եմ։ Բանակցային գործընթացը ընդդիմությունը չի տանում, բնականաբար այս տեսանկյունից և ըստ սահմանության և օրենքների պաշտպանական ֆունկցիա ևս չի իրականացնում։ Ընդդիմությունը այս իրավիճակում ունի խնդիր բարձրաձայնելու և հասարակության բոլոր շերտերի համար ընկալելու դարձնելու այն մոտեցումը, թե ինչ վտանգ է սպառվում մեր երկրին և ոչ միայն Տավուշի մարզին, և երկրորդը հաշվառվող այն հանգամանքը, որ մեր բոլոր խնդիրների հիմքում այս իշխանության գոյությունն է և նրա վարած քաղաքականությունը, բնականաբար ընդդիմությունը իր գործունեությունը նաև այս թեման հաշվի առնելով պետք է ուղի այս իշխանության շուտափույթ հեռացման, այսինքն օրակարգը, ուղղությունը դա է, որտեղ մենք այս պահին տավուշն ենք քննարկում, մեկ այլ փուլում, ցավոք մեկ այլ իրավիճակն ենք քննարկելու, բայց դրա հիմքում և կա մեկ մեծ խոչընդոտ, դա Նիկոլ Փաշինյանը և նրա իշխանության գոյությունն է, և բնականաբար բոլոր այն ուժերը, որոնք անկեղծորեն պայքարում են և գիտակցում են այս իշխանության վնասակար ներկայությունը, բնականաբար պայքարում են նրա գոյության դեմ։ Կարծում եմ Նիկոլ Փաշինյանին հուշել են, որ Հայաստանի բնակչության տարիքային մի որոշակի մեծ խումբ ներկայություն ունի TikTok-ում և փորձում է Նիկոլ Փաշինյանը հետական քարոշությունը իրականացնել հնարավոր բոլոր հարթակներում, այդ թվում նաև TikTok-ում։ Կարծում եմ սա թեման հետևյալն է, եթե ուշադրություն եք դարձրել, ամեն ինչ ուզում են անեն ցույց տալու համար, որ դա ընդհանրապես կապ չունի Տավուշի մարզի հետ, բայց այդ նույն տրամաբանությամբ վաղը կարող են մեկ այլ բնակավայր թեմա առաջ քաշել, որը Ադրբեջանը պնդում է, որ դա Ադրբեջանն է, ներկայացնել որոշակի հիմնավորումներ, որպես կանոն իշխանությունը նաև ունի մեկ այլ բացական դեր, միջև իրան հանձնելը որոշակի նախապատրաստման գործընթաց է տանում, դա հրճակում է անպայման ադրբեջանական կամ նվազագույնը ոչ հայկական, և սանով ոչ միայն խնդիր է ստեղծում բուն բանակցային գործընթացում, այլ խնդիր է ստեղծում նաև հնարավոր ռազմական գործողությունների դեպքում, ինչպիսին օրինակ եղավ Արցախի ժամանակ, երբ որ Ադրբեջանի հարձակումից դեռևս մեկ տարի առաջ հայտարարվեց, որ Արցախը ըստ էության Ադրբեջան է, և հետագայում Ադրբեջանը գործողություններ իրականացնելիս հղում էր անում նաև երկրի իշխանությունները, և այդ թվում Փաշինյանային հայտարարությանը, որ Փաշինյանն է համարում Արցախը ադրբեջանական, նրանք խաղաղ ձևով չեն հանձնել և իրենք ստիպված են եղել գնալու ռազմական գործողությունների։ Ցավոք սրտի այս պահին նաև որոշակի առումով խնդիրը արտացոլված է նաև այստեղ, որովհետև իր հայտարարած հանրային երկխոսությունը, որը փորձում է կամ փորձում է ֆոն ստեղծել, որ ծավալում է Տավուշի մարզում, ըստ էության Նիկոլ Փաշինյանը դրա շրջանակներում արդեն իսկ այդ գյուղերը հրճակել է ադրբեջանական, և եթե ստեղծվի մի իրավիճակ, որտեղ լինի դիմադրություն կամ լինի այնպիսի իրավիճակ, որի պայմաններում իշխանությունը վախենա գնա նման քայլի, զուտ իշխանությունը կորցնելու հարցը հաշվի առնելով, ադրբեջանի համար նա իր հայտարարությունը արդեն լեգիտիմ դաշտ է ստեղծել հնարավոր ռազմական գործողությունների ժամանակ։ Իսկ ադրբեջանի ռազմական գործողությունների ժամանակ ինչ է տեղի ունենալու։ Տարբեր միջազգային կազմակերպություններ, կառույցներ, միգուցե տարբեր երկրներ գոռան, կասեն, որ անթույլատրելի է պատրիազմի ճանապարհով հարցերի կարգավորումը, բայց իրավական տեսանկյունից բոլորը հղում են անելու Նիկոլ Փաշինյանի լեգիտիմացրած այդ դրույթներին, և այս իրավիճակում Ադրբեջանը հերթական անգամ մարսելու է իր քայլերը։ Սա ամենավտանգավոր երևույթներից մեկն է, որը դրսևորվում է նաև իշխանության բարձրացման։ Ռամյան, իշխանությունը խոսում է պաշտպանական զենքեր եք գտնում։ Եթե անգամ բնակիչները, ինչպես ասում են, իրենք կարող են պաշտպանվել, այդ պատճառով ինչու է պաշտպանական զենքեր գնում և հնարավոր է այսպես ասած ագրեսիա դեպքում, ինչ հույսերում եք, բանակը կարող է կանգնել այդ մարդկանց Ադրբեջանի սպառազինության և զինված ուժերի պարագայում
որի մի քանի մակարդակում նաև ծառայություն եւ ուղիղ վերահսկողություն իրականացնում թուրքական բանակը, բնականաբար այս իրավիճակում միայնակ թողնել մարդկանց, կոնկրետ այդ համայնքներում ապրող մարդկանց եւ ասել, որ դա ձեր պաշտպանության հարցն է, բնականաբար որևէ առումով եւ տրամաբանական եւ ռազմական տեսանկյունից որևէ, այսպես ասեմ, տրամաբանության հետ որևէ ձեւի կապ չունի եւ ցանկացած երկիր ինքը իր զինված ուժերով պետք է ապահովի իր երկրի տարածքային ամբողջականությունը եւ իշխանությունը, ինքնիշխանությունը։ Ինչ վերաբերում է կոնկրետ պաշտպանական հնարավորություններին, ապա մեկ բան է, երբ որ դու ցանկություն ես հայտնում ձեռք բերելու, մեկ այլ բան է, որ դու դա ձեռք ես բերում, մեկ այլ բան է, որ դու արդեն դա ընդգրկում ես քո զինված ուժերի կազմում, ներդաշնակեսում քո մնացած զորատեսակներին եւ բնականաբար ըստ այդմ էլ նաեւ անձնակազմ պատրաստում։ Նույն ազգային ժողովի պարագայում մենք մասնակցում ենք այն ձևաչափերով հանդիպումներին, որ այդ պահին համարում ենք նպատակահարմար։ Դրանով է պայմանավորված նաև շատ ժամանակ որոշ հանձնաժողովի նիստերին, լիագումար նիստի տարբեր բանաձևերին, դրանց մասնակցությանը կամ չմասնակցությանը։ Նույնը վերաբերում է տարբեր հանրային միջոցառումների, անկախ նաև դա կլինի դալիճային ձևաչափով, կլինի փողոցում, կլինի Երևանում, թե մեկ այլ մարզում։ Գլխավոր քարտուղարի տարածաշրջանային այցը ինչ այսպես նշանակություն ունի, ռազմական, թե ամենդեպքում դա բացառում եք հաշվի առնելով այսպես ռուս-ուկրաինական պատերազմի այսպես արևմուտքի դժվարությունները, ինչ նպատակներ այս, ինչպես ասում են, այս նեղ մաջալին տարածաշրջանային այցը Հայաստան գալու։ Հաշվի առնելով Արևմուտքի եւ Ռուսաստանի սրված հարաբերությունները եւ դա տարբեր դրսեւորումներ այդ թվում Ուկրաինայում, և բնականաբար այս գործընթացում ՆԱՏՕ-ի ակտիվ դրսևորումները, բնական է, որ այսպիսի այցերը ոչ միայն մեր ռեգիոնում, այլ նաև տարբեր այլ տարածաշրջաններում անընդհատ լինելու են, խնդիրները տարբեր են, տարբեր երկրների հետ համագործակցության ձևաչափը այդ թվում Հայաստանի տարբեր են, իհարկե դրանում բավականին ընդգծված դեր ունի նաև աշխարհակաղակական գործոնը և այս պահին աշխարհակաղակական տարբեր կենտրոնների դիմակայությունը, եւ դա պատահական այս որևէ դեպքում չպետք է դիտարկել։ ՆԱՏՕ-ի ակտիվներից շարունակվել են, ՆԱՏՕ-ի այսպես ամենամեծ թվով բանակ ունեցողը Թուրքիան է, գիտեք։ Երկրորդ ամենամեծ բանակն է, սա կարող է նաեւ այսպես այս հայ-ադրբեջանական խաղաղության այսպես այս գործընթացի հետ ուղիղ առնչություն ունենալ։ Ամենամեծ խնդիրը այն է, որ երբ որ հիմնական հանրային քաղաքական դիսկուրսը ընթանում է նրա շուրջ, թե Հայաստանը ինչ ճանապարհով պետք է շարժվի, պայմանականորեն դեպի արևմուտք, թե պայմանականորեն դեպի հյուսիս, ապա սրա շրջանակներում նաև մի բան է ակնհայտ դառնում, որ արևմուտքը այս տարածաշրջանում գոնե այս պահի ներկայացված է Թուրքիայի միջոցով, իսկ Թուրքիայի որևէ ձևով գործընթացներում ակտիվության մեծացումը բնականաբար որևէ ձևով չի բխում Հայաստանի Հանրապետության անվտանգության և առհասարակ հայկական շահերից, և սրանով է պայմանված նաև այն հիմնական խնդիրները, որ այս դիսկուրսը տարբեր փուլերում փակուղի է մտնում, որովհետև բոլոր վերլուծություններում ակնհայտ է դառնում, որ գործընթացի որոշակի խորացումը, հատկապես երբ որ դա տեղի ունենում պայմանական դաշնակից Ռուսաստանի հաշվին, բերում է մեր տարածաշրջանում Թուրքիայի դերի մեծացմանը, առանց այն էլ 44-օրյա բավականին մեծացրել է նաև իր ռազմական ներկայությունը ապահովել Ադրբեջանին, երբ որ սրան գումարում ենք նաև տարբեր արևմտյան պաշտոնյաների կողմից հայտարարությունները Թուրքիայի կարևորության եւ Թուրքիայի կարևորություն հատկապես ռեգիոնալ հարցերի կարգավորման տեսանկյունից, ապա այս համատեքստում բնական է, որ իրավիճակը սպառանլիքների առումով, Թուրքիայի ներգրավվածության կամ ակտիվացման առումով շատ ավելի զգալի է, քան այլ պարագայում։ Պարոն Աբրահամյան, եւ Հայաստանի ԵՄ անդամակցության թեկնածության վերաբերյալ Փաշինյանն ասաց, որ ուսումնից այս հարցը քաղաքական լայն քննարկման առարկա կդառնա, եւ նաեւ քաղաքական ուժերի վերաբերմունքն է ուզում այս ուղերձի հետ կապված լսել։ Ձեր ուժը ինչ վերաբերմունք ունի այս հարցի վերաբերյալ։ Եվրամիության հետ հարաբերությունների հետ կապված մեր քաղաքական ուժը իր իշխանության ժամանակահատվածում ունեցել է բավականին խորացված հարաբերություններ,
ընդհուպ այն համաձայնագիրը, որի հիման վրա այսօր բանակցում են իշխանությունները, ՍԵՊԱՆ-ը, որը 2017 թվականին է ստորագրվել, դա եղել է մեր քաղաքական ուժի բանակցած փաստաթուղթը, այնպես չէ, որ Եվրամիության հետ հարաբերությունները մշտապես պետք է դիտարկել Ռուսաստանի հետ դիմակայության կամ սրման համատեքստում, այլ բան է, որ այս իշխանության պարագայում ցանկացած քայլ, որը 10-15 տարի առաջ կարող էր աննշան թվալ կամ որևէ ձևով նույնիսկ հանրային քննարկում չառաջացնել, դիտարկում է բացառապես հակառուսականության կամ վեկտորային քաղաքականության համատեքստում։ Իրականում կան ուղղություններ Եվրամիության հետ, որ Հայաստանը իրականում պետք է զարգացնի և համապատասխան մակարդակի հասնի, բայց ինչ վերաբերում է կոնկրետ կարգավիճակին, անդամակցության կարգավիճակին, այսպես չեմ սխալում, 10 երկիր կա, այդ թվում նաև կոնկրետ Բալկաներում գտնվող մի շարք երկրներ, որոնք երկար տարիներ է հայտ են ներկայացրել անդամակցության հայտ ընդունվել է, բայց մինչև այժմ Եվրամիության անդամ չեն դարձել, չեմ խոսում դեռ Թուրքիայի մասին, որը տասնամյակների գործընթացի մեջ է, եւ այն տեսանկյունից ովքեր կարծում են, որ սա 6 ամսական 1 տարվա գործընթաց է, եթե նույնիսկ լինի կոնկրետ քաղաքական նպատակահարմարություն, ապա դա այդպես չէ։ Իրականում այս թեման հանրային լայն դիսկուրսի անհրաժեշտություն ունի, հատկապես փորձագիտական շրջանակների համար, որովհետև մեր հանրության համար դեռևս ամբողջական չէ, թե ինչ ենք տալիս, ինչ են կորցնում եւ ինչ հնարավորություններ է մեր համար բացում դեպի Եվրամիություն ճանապարհը։ Բայց Եման մեզ կընդունի, քանի որ դեռ ԵԱՏՄ անդամ ենք հարցի վերաբերյալ, ինչ կասեք, առանց դուրս գալու ԵԱՏՄ-ից։ Բնականաբար չի ընդունի, բայց եւ երբ որ հանգարց քաղաքական նման որոշումը լինի, բնականաբար դա բերում է նաեւ տարբեր հարցերի լուծումների, այսինքն նաեւ տարբեր սկզբունքներ են դրա հիմքում դրվում, եւ բնականաբար այստեղ կա ինտեգրացիայի ուղղությունների կոնկրետ տարբերակի ընտրության հարց, եւ բնական է, որ նման պարագայում Հայաստան չի կարող գտնվել եւ ԵԱՏՄ-ում եւ Եվրամիությունում։ Վերադառնալով անգլավների թեմային, իշխանությունը, մասնավորապես Իրեկ Նիկոլ Փաշինյանը Տավուշցիների հետ հանդիպման ժամանակ 31 գյուղերի մասին խոսեց, որ Ադրբեջանը եւս պետք է վերադարձնի։ Բայց մենք չենք տեսնում, որ Ալիևը նույն այսպես համառությամբ, ժրաջանությամբ հանդիպի ադրբեջանցիների հետ եւ նախապատրաստի նրանց տարածքների հանձնելուն։ Այսինքն փոխանակման, այսինքն Ադրբեջանի կողմից չկան գործողություններ, բայց Հայաստանի կողմից կան գործողություններ։ Որքանով է իրատեսական համարում, որ փոխանակում լինելու է, եթե մենք այս տարածքները տանք, եւ առհասարակ հնարավոր համարում եք, որ նաեւ այս թեզը առաջ է բերվում նաեւ հանրությանը հանդարտեսնելու համար, որ իրականում չեն հանձնում, այլ փոխանակում ենք, միջդեռ իմանալով, որ Ադրբեջանը երբեք չի համաձայնվել, որ պետք է վերադարձնի։ Նիկոլ Փաշինյանը 2019 թվականին Ստեփանակերտում գոռում էր Արցախը Հայաստանը եւ վերջ, ինչը նրան չխանգարեց հետագայում Արցախը Ադրբեջան հրճակելու եւ Արցախը հանձնելու, այնպես որ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունները բնականաբար այստեղ որպես ճշմարտություն չպետք է ընդունել, եւ պարզ չէ, թե այս փուլում հնչեցած հայտարարությունը մի քանի օր հետո կամ մեկ շաբաթ հետո ինչի կվերածվի, շատ դեպքերում ճիշտ հակառակին։ Ես կարծում եմ, որ հենց խնդիրը հենց նաև նրանում է, որ բանակցային գործընթացը, որը ենթադրում է նույն դելիմիտացիա դեմարկացիա շրջանակներում փոխադարձ զիջումների գործընթաց, վերածվել է Հայաստանի համար միակողմանի զիջումների օրակարգի, եւ բնականաբար այս պայմաններում կարծել կամ համարել, որ կարող է Ադրբեջանը մեզ ինչ-որ տարածք իջել, բնականաբար այդքան էլ տրամաբանական չէ։ Ես ուզում եմ նաև ձեզ հիշեցնել, որ 2-3 տարի առաջ, երբ որ խոսում էր բանակցային գործընթացի կամ դրա վերականգնման մասին, նույն այս Հայաստանի իշխանությունը հայտարարում էր, որ միջև Ադրբեջան դուրս չգա Վայոց Զորի, Եղարքունիքի, Սյունիքի օկուպացված հատվածներից, մենք բանակցությունները չենք սկսելու, բայց դա չխանգարեց կար ժամանակ հետո ոչ միայն բանակցությունների վերսկսման համար, այլ նաև Հայաստանի գլխին նոր զիջումների օրակարգ իջեցնելու առումով, այնպես որ այս տեսանկյունից ես այսքան լուրջ չեմ դիտարկում, հաշվառելով, որ Ադրբեջանից լռություն է։ Ամեն դեպս Ադրբեջանը պատրաստականություն չի հայտնել, Ադրբեջանի հայտարարությունների եւ նրա քայլերի հիմքում Հայաստանից առավելագույնը փոկելն է։ Միգուցե այս պարագայում լինեն 1-2 ուղղություններ, որտեղ շատ քիչ, բայց որոշակի կոմպրոմիսներ լինեն, բայց եթե թեման նայում ենք զուտ փաստաթղթային եւ միջազգային նախադեպերի տեսանկյունից, բնականաբար Ադրբեջանի քայլերը ուղղված են Հայաստանից առավելագույնը ստանալու եւ ոչինչ չզեջելու այդ բանաձևի մեջ։ Բարո,
պատերազմի հավանական, այսինքն հարցակումը որքանով է իրական համարում, որովհետև որոշ քաղաքագետներ ասում են, որ նոյեմբերին Ադրբեջանը պետք է կայանա կլիմայի հետ կապված գլոբալ ֆորումը, գիտենք, նաև Հայաստանը այսպես ասած ժեստ արեց եւ այսպես զիջեց այդ պարտական այդ միջոցառումը Ադրբեջանին, եւ քաղաքագետներն ասում են, որ Ադրբեջանի ցանկացած ռազմական գործողություն կարող է այսպես վտանգել այդ այդ ֆորումի նշանակությունը։ Սա կարող է կանխող բան լինել Ադրբեջանի համար, գոնե մինչեւ նոյեմբեր, չգիտեմ, ինչ կարող է։ Բարի հակառակ կողմից գանք, հիմա Հայաստանի իշխանությունները ասում են, որ Եվրամիության դիտորդական առաքելության տեղակայումը, ուժեղացումը այսօրվա խորհրդային օրակարգում նաև համաձայնագրի կնքում է նախատեսված, ուղիղ առանցություն ունի ադրբեջանական հնեոր ագրեսիայի հետ, եւ ըստ էության դա որոշակի առումով միջազգային երաշխիք է Ադրբեջանի չհարցակման համար։ Հիմա եթե միջազգային դիտորդական առաքելությունը տեղակայվել է, այսօր արդեն համաձայնագրի բնույթ է ստանում, ապա ինչով է պայմանավորված Նիկոլ Փաշինյանի կողմից շարունակվող այդ պատերազմի շանտաժը, որտեղ այլ բառ քան շանտաժ համարել, ես դա չեմ համարում, եւ այս իրավիճակում ուրեմն պետք է այլ հարցի պատասխանն։ Եթե ցանկացած իրավիճակում նրանք պատրաստ են պատերազմի գնալ, ապա ինչ դեր է կատարում Եվրամիությունը, այնտեղից հնչող հայտարարությունները կամ սահմանին տեղակայված դիտորդները, որովհետև Նիկոլ Փաշինյանը մեկ ամիս առաջ ասել է բարձրացվել։ Եթե այդ ամենը կա, ապա ինչու է նույն կերպ, նույն բառապաշարով խոսում պատերազմի մասին։